Վանաձորի երեք եկեղեցիներից մեկը կրում է Սուրբ Մարիամ Աստվածածնի անունը։ Ըստ եզրակացությունների այն կառուցված է եղել 13-րդ դարում Զաքարյանների իշխանության շրջանում։ Ներկայիս եկեղեցին գտնվում է հնի հարևանությամբ 10-15 մետր դեպի հյուսիս։ Այն հիմնադրվել է 1831 թվականին մեծահամբավ հարյուրապետ Փիրուման Յուզբաշի կողմից։ Եկեղեցու մուտքից աջ գտնվում է Փիրուման Յուզբաշ Թայրովի շիրմաքարը, իսկ ծաղմասում գտնվում է նահատակած պուրակը նվիրված եղեռնի և երկրաշարժի զոհերի հիշատակին։ Եկեղեցին ամբողջովին վերանորոգված է և պատկերազարդված որմնանկարներով։ Այժմ եկեղեցին գործում է երկսեր քարաձայն երկչախում, մատուցվում են անխափան սուրբ և արմամբ պատարագներ և կատարվում աստվածաշնական արարողություններ։ Եկեղեցին ունի 4 ծնով զանգակատան ռոտոնդա, որը գտնվում է հենց շենքի վրա, արևմտյան մասում։ Արևմտյան մասում կառուցվել են զանգակատաններով երկու փոքրիկ խորաններ։